Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի հավաքական հաղթեր Ցեգեյան երկրամասին, գխոսվի Զվարթնոց օդանավակայանի ընդլայնման մասին, սա շատ լավ նորություն է Հայաստանի Հանրապետության վարչապետ, Ստեփանագերդի մեջ կազմակերպվել է բարային ֆլեշմոբ, քրդերը սկսել են նորթափով հարձակումներ իրականացնել թրքական բանակին դեմ, յոթնամյա թաթարեն երկ վերապացվել է Դամասկոսի ավտոկայանը, Հանովեր քաղաքին մեծ տեղ ունենա հայոց դեմ կատարված ցեղասպանություն ջանցող Պուտենստակի Փանացևի գիրարկման նվիրված միջոցառում։ Երևանի մեջ կայացավ Հայաստանի Հանրապետության և Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարություններու նվագախմբերու համատեղ համերգը։ Փենխումբը ընդգրկված Արևմտյան Հայաստանի հավաքականը 5-0 հաշվով հաղթեց Ցեգեյ Լանդի ընտրանին։ Հայկական թիմի կազմեն քոլի հեղինակ դարձրեն Զավեն Բադոյանը, Դավիթ Հովսեփյանը, Վարդան Բակալյանը, Դավիթ Մինասյանն ու Արման Ասլանյանը։ Հարավային Օսեթիո թիմն ալ 2-1 հաշվով առավելություն հասավ Բաթանյայի ընտրանիի նկատմամբ։ Արցախի Հանրապետության հավաքականը 4-1 հաշվով բարձրացավ Չամերյայի ընտրանիին։ Խումբի մյուս խաղին Աբխազիո հավաքականը նվազագույն 0-1 հաշվով առավելության հասավ Սամբիի թիմի նկատմամբ։ Երկու խաղի հետք 6 միավորով այդ խումբը առաջադարին Աբխազիո հավաքականը երկրորդ և երրորդ տեղերը երեքական միավորով կգիսեն Չամերյո և Արցախի ընտրանիին։ Խումբի հետնաբահը Սամբիի թիմն է, որն ալ 2 բարդություն գրած է։ 6 միավորով Փեն խումբի առաջադարը Հարավային Օսեթիո հավաքականն է, Արևմտյան Հայաստանի և Բաթանիո հավաքականները 3 միավորով կգիսեն երկրորդ և երրորդ տեղերը։ Ցեգեյ Լանդի հավաքականը թեր միավոր չունի և կեզրափակ է Աղուսյակը։ Այսօր կգայանան խմբայի փուլի երրորդ հանդիպումները՝ Ասկերան, Հրավ Օսեթիա, Ցեգեյ Լանդ 16:00, Մարդունի, Արցախ Աբխազիա 18:00, Մարտակերտ, Չամերիա Սամբի 18:00, Ստեփանագերդ, Արևմտյան Հայաստան Բաթանիա 20:00։ Հայաստանի մեջ շատ բարձր կգնահատեն Էրնեկյան ընտանիքի գործունեությունը և գրնանք միանշանակ ասել, որ առնվազն 2 ոլորտ է ներս Էրնեկյան ընտանիքի և Կորպորացիոն Ամերիկա ընկերության գործունեությունը Հայաստանի Հանրապետության մեջ ունեցել են և ունին շրջադարձային նշանակություն։ Այսօր մասին այսօր հունիսի 4-ին Կորպորացիոն Ամերիկա օդանավակայաններու ղեկավարության կակատնաժողովին իր ելույթով նշեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անոր խոսքով առաջինը Զվարթնոց օդանավակայանն է, որ ու կառավարումն ալ ստանցներ է Կորպորացիոն Ամերիկա ընկերությունը։ Այս ընկերության քալով օթային ուղևորափոխադրումներու ոլորտի նոր մշակույթի հիմնադրվեր է Հայաստանի Հանրապետության մեջ։ Երկրորդ ոլորտը, ուր Էրնեկյան ընտանիքը գործունեություն շրջադարձային նշանակություն ունեցավ, գինեգործությունն է։ Այսօր գինեգործությունը Հայաստանի մեջ շատ փուրն զարգացում գաբրի։ Անավելցուցեր է, թե հիմա գխոսվի Զվարթնոց օդանավակայանի ընդլայնման մասին, որովհետև շատ լավ նորություն է, որով Զվարթնոցը կհասնի իր թողունակության բարձրագույն ծավալին։ Արցախի Հանրապետության Գրթության, Գիտության և Սպորտի Մշակույթի Երիտասարդության Հարցերու և Զբոսաշրջության Նախարարություններու համատեղ նախաձեռնությամբ Կոնիֆա 2019 Եվրոպայի Առաջնության միջոցառումներու շրջանակներ են ներս Ստեփանագերդի վերածնունդի հրապարակային վերակազմակերպվել է բարային ֆլեշմոբ։ Արցախ պրեսի տղտագիցին հաղորդման ֆլեշմոբի ժամանակ Ստեփանագերդի հանրագրթական դպրոցներու այս տարվա շրջանավարտները ներկայացուցել են ազգային և արտասահմանյան բարեր։ Ֆլեշմոբին ներկա էր Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, ԳԿՍ նախարար Նարինե Աղաբալյանը, Մշակույթի Երիտասարդության Հարցերու և Զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովանեսյանը, Պետական բասոնյաներ, հյուրեր և այլք։ Մայիսի վերջերուն որոշակի աշխուժություն կնկատվեր քրդական ռազմական միավորումներու մոտ, իսկ ահա հունիսի 1-ին վեր քրդերը սկսել են նորթափով հարձակումներ իրականացնել թրքական բանակին դեմ։ Քրդերը գկրոհեն 3 ուղությամբ՝ Սուրիա, Իրաք և Թուրքիա։ Մինչև այս պահը քրդերուն հաջողեր է թրքական բանակի վրա զգողութեն են դուրս բերել սուրիական շարք մփնագավայրեր, իսկ իրաքյան Քրդստանի տարածքին հանգարձակի փերեր են թրքական բանակի զինվորներուն և թուրս շվրդեր են շարք մվայրերը։ Բարդիզանական փախումներուն հետևանքով թրքական կողմն ունի մարդկային գորուսներ, տեղեկատվությունը փակ է, թրքական կողմը շատ կծկդվեր տեղեկություններ կհրապարակե, իսկ քրդական կողմը գխոսի թրքական կողմի հսկայական վնասներ հասցնելու մասին։ Սուրիա Արաբական Հանրապետության մայրաքաղաք Դամասկոսի Քափուն թաղամասին պատերազմի 7 տարվա ընդմիջում են հետո սկսեցավ աշխատել ավտոկայարանը։ Ան ավտոբուսային փոխադրումներ գիրականացնե երկրի քրեթե ամբողջ ազատագրված շրջաններուն մեջ։ Մենք միայն ղամիշլի են ամեն օր գուղարկենք 340 մարդ։ Առաջ այդ անհնար էր, ասել է ավտոկայանի դնորենը։ Ես այսօր 2 չվերթ ունիմ թեպի համա և ետ։ Ավտոբուսի մեջ ազատ դեղեր չեն մնար, իրավիճակը գայունացեր է, դոմսերուքիներն ալ բավականին մաչելի են, գսե ավտոբուսի վարորդ Իսա Հալեպյանը։
Սիրիա արաբական հանրապետության կառավարությունը չանկերգը կորձատրե վերագանքներու համար երկրի դնդեսությունը վերադարձնելու փախստականները խաղաղակյանքի եւ ապահովելու ներքին դեղահանվածներուն ու արտերկրի ճամփորդներու մեջ մնացողներու վերադարձը։ Գերմանիա Տաշնային Հանրապետության Հանովեր քաղաքին մեջ հունիսի 6-ին դեղի վիդեո ունենա հայերու թեմ կատարված ցեղասպանության Պուտենստագի Փանացևի ընդունման գիրարումը ստորին Սաքսոնիա երկրամասին մեջ խորակիրով միջոցառումը։ Համագազմագերբիչներն են Հանովերի պատմության թանգարանը, Հանովերի հիշողության մշակույթի կետրոնը, Գերմանա-հայկական ընկերակցությունը, Հանովերի Աթա եւ Թեոդոր Լեսինգ ժողովրդական դպրոցը։ Փանացևով առանց նահատուկը հիշադակվի, որ թեման պետք է ներառնվի 20-րդ դարու էթնիկ հագամարդություններով վերաբերող դասընթացին։ Դպրոցական ծրագիրով համագազմագերբիչները խնդրու առարգային վերաբերյալ թիմերեն ստորին Սաքսոնիայի խորհրդարանի Լանդագի բոլոր խմբակցություններու վերջիներու սպասթոնական գործիքին իմանալու նպատակով, թե ինչու մինչ օրս Փանացևը չգիրարկված այդ երկրամասին մեջ։ Այս օրինակ հարցերու փաթեթը պիտի քննարկվի միջոցառման շրջանակներեն ներս։ Երևանի ազատության հրապարակին տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի հատուկ զինվորական նվակախումբի եւ Միացյալ Թագավորության Պաշտպանության նախարարության Սալամանգա նվակախումբի եւ Բրիտանական Փանագի Շեփորահարներու համատեղ համերգը։ Արմենպրեսի հաղորդման փաստօթյա համերգը կազմակերպվի արդեն 4-րդ անգամ։ Համերգին ներկային Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղեկալ Գաբրիել Բալայանը, Հայաստանի Հանրապետության մեջ Մեծ Բրիտանիա թեսպան Չուտիթ Ֆարնուորթը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Փարսաստիջան Բաստոնյանը։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մուսալեր վերադարձ։ Տեսալովագյան բաշխական դարքերը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության բաշխական գայքեր են։ Մնացեք խաղությամբ։